2011 թվականի նոյեմբերի 10-ին Հայաստանի Հանրապետության կառավարությունը հավանություն է տվել համայնքների խոշորացման և միջհամայնքային միավորումների ձևավորման հայեցակարգին։ Այդպիսով մեկնարկել է Հանրապետությունում վարչատարածքային բարեփոխումների, մասնավորապես համայնքների խոշորացման գործընթացը։ Որոշվել է 2015 թվականին իրականացնել 3 պիլոտային ծրագիր՝ Լոռու մարզի Թումանյան, Սյունիքի մարզի Տաթև և Տաուշի մարզի Դիլիջան համայնքային փնջերում։ Դրան հաջորդել է 2015 թվականի մայիսի 17-ին նշված համայնքներում անցկացված հանրակրկիտ, որի արդյունքում Սյունիքի մարզի Շինուհայր, Տաթև, Հալիձոր, Հարժի, Սվարանց, Խոտ, Տանձատապ և Քաշունի համայնքները միավորվեցին Տաթև համայնք անվանմամբ Շինուհայր համայնքի կենտրոնով։ Բարեփոխումների հաջորդ փուլը համայնքի ղեկավարի և ավականու ընտրությունն է, որը կայանալու է ընթացիկ տարվա փետրվարի 14-ին։ Տեղական ինքնակառավար մարմինները հաստորեն ըստ իրականացվելու ընտրությունը կազմակերպելու է ընտրական օրենսգրքի հիման վրա, Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի հիման վրա, լինելու են 11 ավականու անդամներ, ուրեմն այդ Տաթև համայնքում ձևավորվում է 1 բազմամանդատ ընտրատարածք, մեծամասնական, և Տաթևում ընտրությունների արդյունքում ձևավորվելու են համայնքի ավականի, և իհարկե ընտրվելու է նաև համայնքի ղեկավար։ Այնուհետև համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների ձևավորումից հետո արդեն սկսելու են իրականացվել մյուս գործառույթները, նկատի ունեմ աշխատակազմի ձևավորում, ինչպես նաև առանձնահատուկ փաստաթղթերի ընդունում, ինչպես նաև պետք է, քանի որ Տաթև համայնքը հանդիսանում է նախկին այդ 8 համայնքների իրավահաջորդը, բնականաբար պետք է լինի լուծարման վերակազմակերպման այդ գործառույթները պետք է իրականացվեն։ Համայնքի ղեկավարի և ավականու անդամների թեկնածուների առաջադրման ժամկետն ավարտվել է և արդեն հայտնի են նրանց անունները։ Թեկնածուները հետևյալն են։ Համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրվել է ուրեմն գործող համայնքի ղեկավարի, Տաթևի համայնքի ղեկավարը և երկու թեկնածուներ Շինուհայր գյուղից։ Նրանք ընդհանուր է ուղղակի թեկնածուների նկատմամբ պահպանվում է այս սահմանափակումները և պահանջները, որը սահմանված են ընտրական օրենսգրքում, այսինքն պետք է լինեն տվյալ համայնքի բնակիչներ։ Սիմոնյան Մուրադ, Աբրամյան Իգոր և Բագրատյան Վարշամ, նրանք քաղաքացիներ են, որոնք ինքնառաջադրման ձևով առաջադրել են իրենց թեկնածությունները։ Հաստորեն ձևավորվել է մի համայնք 6300 հիմնական բնակիչներով 26350 հեկտար վարչատարածությամբ։ Ընտրություններից հետո ձևավորվելու է աշխատակազմ, համայնքն ունենալու է բյուջե։ Դե որքան կկազմի այն, ինչպես կձևավորվի հաստիքացուցակը, առայժմ հստակ չէ։ Փոխարենը պարզ է մնացած 7 բնակավայրերի կարգավիճակը։ Տվյալ համայնքներում լինելու են վարչական ներկայացուցիչներ, նրանք հայեցողական պաշտոններ են, և 100 և ավելի բնակիչ ունեցող բնակավայրերում, արդեն բնակավայրերում համայնքի մեջ, համայնքի ղեկավարի կողմից նշանակվելու են վարչական ներկայացուցիչներ։ Իհարկե նաև ավականի ձևավորելուց հետո, երբ որ աշխատակազմի ձևավորմանը ընթացքում, նաև կքննարկվի վարչական ներկայացուցիչ բացի այլ սպասարկող անձնակազմի խնդիրը։ Կարծում եմ, դա նույնպես դա կարևոր և դա անհրաժեշտ է, որովհետև բոլոր համայնքները միավորված են ընդհանուր տեղեկատվական համակարգի մեջ, բավականին ներդրումներ է կատարվել տեխնիկական միջոցների, ինչպես նաև շեկային պայմաններ են ստեղծվել, բնականաբար դրանք շահագործելու համար պետք է մասնագիտական կադրեր, որ արդեն կազմակերպությունների կողմից, ԵԱԶԵՏ կազմակերպության կողմից վերապատրաստվել են այդ մարդիկ, կարծում եմ դրան անհրաժեշտություն կա և դա հաշվի կառնի ավականին հետագայում անելու համար, նշանակելու համար։ Ուրեմն վարչական ներկայացուցիչը պաստորեն դա օրենքով սահմանված է 25-րդ հոդվածում, ուրեմն պաստորեն նշեցի հայեցողական պաշտոն է և ընդհանուր բնութագիրը նա պաստորեն գործելու է համայնքի ղեկավարի անունից, այսինքն համայնքի ղեկավարի տեղակալի կարգավիճակով է և նա գործելու համայնքի ղեկավարի անունից, իրականացնելու են արդեն հետևելու է տարածքում մատուցված ծառայությունների իրականացման, տեղեկությունները ներկայացնելու համայնքի ղեկավարին, մի խոսքով համակարգելու է համայնքի ղեկավարի գործունեությունը տվյալ համայնքի մասով։ Կարող է որոշում ներկայացնել։ Ոչ, ինքը ուղղակի իրականացնելու է այն որոշումները, որ պետք է իրականացնեն։ Դա նորից եմ ասում, համայնքի ղեկավարի տեղակալի կարգավիճակ ունեցող պաշտոն է։ Նշված 8 համայնքներում գործող 88 հաստիկներից 19-ը համայնքային ծառայողներ են, 22-ը համայնքային ենթակառույցների աշխատակիցներ։ Բոլոր համայնքներում ունենք աշխատակազմեր,
Ուրեմն աշխատակազմերը բնականաբար կրճատվելու են։ Ձևավորել եմ մեկ ընդհանուր աշխատակազմ, հիմա այդ աշխատակազմի կառուցվածքը կոնկրետ հաստիկների մասին, ես դժվարանում եմ ասել, դա ընթացքում կորոշվի։ Ուրեմն մենք ունենք 8 համայնքում, ունենք 8 քարտուղար աշխատակազմի, 8 աշխատակազմի առաջատար մասնակիցներ, հաշվապահներ, բնականաբար դրանք կրճատվելու են, որովհետև պետք է լինի մեկ ընդհանուր աշխատակազմ Շինուհայր համայնքում։ Իսկ աշխատակազմը կոնկրետ քանի կարող բաղկացած կլինի, թե ես դժվարանում եմ հիմա ասել, հետագայում կորոշվի ձևավորումից հետո։ Ինչ վերաբերում է սպասարկում իրականացնող անձնակազմին, ինչպես նաև համայնքային ենթակայության կազմակերպություններին, նկատի ունեմ, համայնքային ենթակայության կազմակերպությունները փաստորեն նախադպրոցական հաստատություններ են, մանկապարտեզները, բնականաբար դեք կրճատում լինել չի կարող։ Այսինքն նրանք շարունակելու են նույն գործունեությունը։ Նույն ձև, նույնպես շարունակելու են իրենց գործունեությունը, նաև ակում գրադարանները, մշակութային օբյեկտները, հաստորեն դրանք բնակչությունը սպասարկում իրականացնող հաստիկներ են, կազմակերպություններ են, կառույցներ են։ Իհարկե նաև կան նաև բնակչությանը սպասարկող նաև այլ կառույց, այլ հաստիկներ։ Դա արդեն պետք է վերանայվի։ Տեղ կա, որ կա սոցիալական համայնք, որ ունի սոցիալական աշխատող կա, կան ասենք կա բուշկետը, դա համայնքի ենթակայության չի և դա բնականաբար դա մենք անգամ չենք էլ քննարկելու, այսինքն մարզային կառույցների խնդիրը մենք չենք քննարկելու, որտեղ դա համայնքի իրավասություններից դուրս է։ Իսկ ինչ վերաբերում մյուս, տեղ կա փականագործ կա, տեղ կա ասենք դաշտապահ կա, տեղ կա անասնաբուժ կա, այդ հաստիկները բնականաբար նորից պետք է վերանայվեն և ես կարող եմ ասել, որ ընդհակառակը նոր հաստիկներ ավելացնելու խնդիր կարող է լինի, ոչ թե կարող է լինի, այլ կլինի անպայման։ Փաստորեն այդ հանրային ծառայությունները, բնակչության ծառայությունները համակարգելու նպատակով պետք կլինի ստեղծել նաև նոր հաստիկներ։ Ծրագրային այս փունջը նշանակում է որևէ ծրագրի հիմնականում տնտեսական ներուժ պարունակող և էական նշանակություն ունեցող այլ հանգամանքների, այդ թվում արդյունավետ բյուջետավորումը, շուրջ խոշորացում, ասում է Մարզպետարանի տարածքային կառավարման վարչության պետ Սեյրան Ավետիսյանը։ Այդ միավորումը հնարավորություն կտա օպտիմալացնել ընդհանրապես տեղական ինքնակառավարումը և մենք համախմբելով այդ բոլոր հնարավորությունները բյուջետային, մարդկային ռեսուրսների առավելագույնս նպաստել բնակչության սպասարկմանը, օժանդակմանը, դա փաստորեն նոր որակի տեղական ինքնակառավարման մարմին է։ Իր բոլոր և տեխնիկա, տեխնիկական միջոցներով և բոլոր հնարավորություններով, ծրագրերի իրականացման մասով։ 2016 թվականն ընտրական տարի է, բացի փետրվարի 14-ին կայանալիք ընտրությունից, առաջիկայում մարզի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններն են։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից արդեն նշանակվել են ընտրությունների օրերը և մենք ընտրություն ունենք 5 համայնքներում ապրիլի 17-ին։ Ուրեմն ընդհանրապես ընդհանուր առմամբ Սյունիքի մարզում 2016 թվականին ընթացիկ տարում 100 համայնքներում լինելու են ընտրություններ։ Ուրեմն 8 համայնքում փետրվարի 14-ին, 5 համայնքում լինելու են ուրեմն ապրիլի 17-ին և մյուս 87 համայնքներում լինելու են սեպտեմբեր կամ հոկտեմբեր ամիսներին։ Օրը դրա նշանակվելու մարզպետի կողմից, այն ժամ, երբ արդեն սահմանված ժամկետով մարզպետի կողմից կայացվի համապատասխան որոշում։